Հայրենադարձությունը վերելք է ապրում։ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակն հայրենադարձության տարբեր խնդիրներին վերաբերող արդեն իսկ 4000 դիմում է ստացել։ Դրանք հիմնականում վերաբերում են քաղաքացիություն ձեռք բերելու ընթացակարգերին, կրթական հաստատություններում տեղավորվելուն, առողջապահական բիզնեսը Հայաստան տեղափոխելու հետ կապված հարցերին և մաքսային սահմանով անձնական օգտագործման բեռները Հայաստան ներգրելու հնարավորությանը։ Նկատելի է, որ ներգաղթը պայմանավորված է նաև ռուս-ուկրաինական պատերազմով։ Մենք կարողացել ենք համապատասխան պետական գերատեսչությունների հետ նախև առաջ մշակել արևմտյան սահմանով ԵՄ երկրներ՝ Լեհաստան, Սլովակիա, Հունգարիա, Ռումինիա դուրս գալու անցակետերի վերաբերյալ ամփոփ տեղեկատվություն, ինչը թույլ է տվել մեր հայրենակիցներին հատել այդ սահմանները հիշյալ անցակետերով, ինչպես նաև համախմբել ենք ԵՄ 4 երկրներում հայկական համայնքներին, որոնք կարողացել են կանգառի ստոպի կայաններ ստեղծել մեր հայրենակիցների համար։ Ռազմական գործողություններով պայմանավորված Ուկրաինայից մոտ 6000 քաղաքացի է եկել Հայաստան, նրանց մեծ մասը մեր հայրենակիցներն են։ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակն այժմ Ամերիկայի Հայ ավետարանչական ընկերության հետ իրականացնում է ծրագիր, որը վերաբերում է Ուկրաինայից Հայաստան ժամանած քաղաքացիներին։ Այն բաղկացած է աջակցության 4 ծրագրերից՝ բնակվարձ, կրթության սուբսիդավորում, առողջապահություն, միանվագ դրամական աջակցություն։ Այս պահի դրությամբ 80 դիմումներ ենք ստացել, արդեն իսկ որոշ տեղերում, որոշ կետերով փոխհատուցումը սկսված է, և այս իմաստով էլ ուզում ենք մեր հատուկ շնորհակալությունը հայտնել Ամերիկայի Հայ ավետարանչական ընկերակցությանը, որը այս պահին էլ մեր կողքին է և փաստորեն ոչ բյուջետային գումարներով հնարավորություն է ստեղծել որոշակյորեն աջակցել մեր հայրենակիցներին։ Ընդ որում, ավետարանչական ընկերակցության հետ մենք կորցակցել ենք նաև Լիբանանի համար բարդ իրավիճակում, երբ որ մենք Լիբանանից էինք ընդունում հայրենակիցներ 2020 թվականի պայթյունից հետո։ Ճիշտ է, Ուկրաինայից դեպի Հայաստան հոսքը մեծ է, սակայն այնուամենայնիվ Հայաստանի Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի ռազմավարությունների մշակման բաժնի պետ Հովանես Ալեքսանյանը նշում է, կան քաղաքացիներ, որոնք չեն ուզում լքել Ուկրաինան։ Նրանցից շատերը ունեն զինապարտ ամուսիններ, որդիներ, և այդ պատճառով դուրս չեն գալիս Ուկրաինայից։ Շատերը ունեն գույք, ունեցվածք և նշում են, որ տարիների իրենց աշխատանքը չեն ուզում հենց այնպես թողնել և կորցնել դրանք։ Այս խնդիրները իհարկե կան և հասկանալի են, մարդկային են այս մոտեցումները, որովհետև ընտանիքի անդամներին չեն ուզում մենակ թողնել, բայց շատերը իհարկե դուրս են եկել։ Նրանք, ովքեր ձգտում են վերադառնալ Հայաստան, սկզբում ցանկանում են ձեռք բերել քաղաքացիություն, կարգավիճակ, այնուհետև օգտվել հայրենադարձների համար նախատեսված արտոնություններից։ Օրինակ, 2021 թվականին ունեցել ենք Հայաստանի Հանրապետություն քաղաքացիություն ձեռք բերած մոտ 7000 հայրենակից։ Նրանք հիմնականում Ռուսաստանի Դաշնությունից են, Լիբանանից, Իրանից, Վրաստանից, Սիրիայից, Միացյալ Նահանգներից և Եվրոպական Միության երկրներից։ Նախորդ տարի մեր 2070 հայրենակից ձեռք է բերել Հայաստանի Հանրապետությունում մշտական կացության կամ հատուկ կացության կարգավիճակ։ Հանձնակատարի գրասենյակն իրականացնում է ծրագրեր, որոնք ևս նպաստում են հայրենադարձությանը. «Քայլ դեպի տուն», «Իգորց», «Սփյուռքի երիտասարդ դեսպան», «Սփյուռքի ներուժի քարտեզագրում», «Հայրենադարձության ինտեգրում» և այլն։ Աննա Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։